Եմ ավել, երեկ ասմա էր ոնց որ էքստրիմ ես, հա սիրում։ Դե սիրելը չէ ուղակի, դուրս գալիս էլ, ես ուր են գնում։ Գնում ենք կրակելու, որսի, բայց ես անգամ որսը հետներս ենք տանում։ Գնացինք, դստե ապտում։ Ես բացատրեցի, թե ինչու եմ եկել, ասացի, որ հետս հյուր կա։ Ես ինչու չես գրում, հմ? Ինչու՞ չես գրում։ Երեկ ընկերներից է գնել։ Մերկաց։ Այ։ Ուզում եմ խոսել հետդ։ Դու այս դասից առաջ շատ բարձր տրամադրություն ունեիր։ Ինչ պատահեց, հա՞։ Չես ուզում խոսել, բայց ես կռահում եմ։ Դու նորից այդ անամոթին ես տեսել, չէ՞։ Չէ։ Մի ստիր, դու դասամիջոցի ընթացքում հաստատ Սեդային ես տեսել, ու Սեդայի պատճառով ես անտրամադիր։ Մերի։ Հիմա աղջիկ, ինչ կարող եք դուրս գնալ։ Ոչ, չես կարող դուրս գնալ։ Շառունակում են գրավորը։ Ինչ համար ես ինստեղ բերել։ Դու չես հասկանում, որ դա մեր ցավս պատճառում։ Արման։ Ինչ Արման էլի։ Դու եկար մտար իմ հոգու մեջ, գտար ամենա ցավոտ իմ տեղ ու սխմում ես ամեն օր։ Ես չեմ սխմում, ես ուզում եմ, որ դու քարտվեք։ Նելի դու արդեն մի անգամ փորձել ես։ Դու պետք է հասկանայի, որ դա պետ չի։ Պետք է։ Գիտես ինչու։ Ինչու։ Որովհետև և դու ես տանջվում, և մայրդ։ Ու դու ուզում ես, որ մեր տանջանքը ավելի ավելանա։ Ոչ, ուզում եմ վերջ տալ ձեր տանջանքին։ Դրան վերջ չկան էլի։ Մայրդ սպասում է քեզ։ Ինչ։ Ես նրան պատմել եմ, ամեն ինչ, ու նա ուզում է քեզ մի հնարավորություն էլ տալ։ Գնանք։
Չէ, ասում ար, ասացի, որ ուշադրությունը ես մի վարկյանով չենք Լևոյերի կթրնի։ Լևոն ինչ ա եղել։ Ես… Լևոն ինչ ա եղել, Լևոն։ Գիտներ ստեղ։ Այդ դեմքից թե հասկացվում ա Լևոն։ Չգիտեմ ինչ ինձ թվում ա որ չէր խաբում։ Չհավատաս Լևոն ջան, իրանք ուղղակի ուրիշ ձև չունենք այդ բողերի մեջ հասնելու։ Իսկ ես իրանց լավ հնարավորություն էր։ Բայց իսկ եթե սուտ չի, եթե ճիշտ են ասում։ Լևոն մանվել ինքն իր հարցերը կարող ա լուծել։ Դեռ իսկ եթե Տիկը չի խաբում, ու իրոք միակ փրկությունը ես եմ, այդ դեպքում ի՞նչ։ Լևոն, ասում հեքիաթամի հավատա։ Չգիտեմ, եթե իրոք իմ անաբար մանվելի կյանքը ես ինձ հակախված եմ, իվարկյան չեմ մտածի։ Լևոն, մի հատ մտածի էլի, ոնց կարա մանվել հետ ինչ-որ բան լինի, կամ ով կարա իրան բան ասի։ Տենց մի ասար, ուժեղից ուժեղը կա։ Դեհա բան չասացին։ Տղեկ, ես չեմ կարա մանվելին տենց թողեմ, ինքին շատ հարցերում ա օգնել։ Հենց մեկ էն, որ հորս տարան, մեծ աղբոպես կողքս կանգնած էր, ու իր աշին օգնա, որ այսօր ես հորս հետ եմ, բա անկերաշխտի հարց է։ Հա դե, մարեմկի հարցում էլ շատ օգնեց։ Դե տեսնում ես արդ։ Շահ ունեցել արելա։ Չես ուրին, չես տենց ասում, համեն դեպս արելա այդ մարդը։ Հա արելա, բա ինչ ասեցի։ Ու ես հիմա պարտավոր եմ մի բան անեմ տղեկ, եթե իհարկե այդ ամեն ինչը ճիշտ ա։ Ու ինչ պիտի անես։ Նախ պետք ա ճշտել այդ ամեն ինչը ճիշտ ա թե չէ։ Ճշտենք, ինչ անենք։ Լավ, Լևոն, ես ուսման մտնենք ներս, տեսնենք ինչ ա կատարվում, մի ձև կփախնենք մենք։ Լավ։ Ինչ մաքուրոտ է, Ալեքս։ Ես ինչ լավ աստ է, մաքուրոտ է, Ալեքս։ Արի, արի, մանվել, արի, ես ազատության օդը մի հատ շնչի։ Դու ազատ պիտի լինի, որ ազատության օդն էլ շնչի։ Սուր եք անքոր, հարմար տեղ։ Են էլ շատ հարմար, գիտես ես ինչ տեղ ա մանվել։ Չէ, ինչ տեղ ա։ Ստեղ կարաս հանգիստ մարդ խփես, օտարականջներից ու աչքերից հեռու։ Կրակել սիրում ես, մանվել։ Շատ, շատ, շատ եմ ես սիրում։ Հենայի ես ոնց եմ կրակում։ Եա, ես պաստոր ենք հետ պտի զգուշ էլ նենք։ Չէ, ընկերական։ Հեն էլ շատ ընկերական։ Հոգը ժամանակ կինո շատ ես նայել, բայց չես հասկացել մի պարզ ճշմարտություն։ Որ հզորներ հետ չեն խաղում, ախրանիկ։ Ooh.
ասետ։ Մի ուշադրություն մի դարձրու էլի։ Դու գնա հանգիստ խաղա, ամեն ինչ կանցնի։ Չեմ կարա։ Կարաս նենց անես բոլորը դա նկատեն ու հերթով գան հարցեն ինչ ա եղել, ինչ ա եղել։ Սետ, ինչ։ Լևոնը չկա էլի։ Այ մամա ջան։ Միլենա, հո դու Լևոնի պահակը չես, կարող այդ տղեն է տեղ ա գնացել։ Քեզ մի հատ տեսնենք ուրա։ Ոչ, հանգիստ նստի տեղդ։ Սդ լավը լինա, յարումը սրունել են գնացել։ Հա ինչ անենք։ Խնդրում եմ, արի գնանք տնանք որտեղ են ու գանք։ Ոչ, հանգիստ նստի տեղդ։ Չէ, արի։ Միլենա, չէ։ Գտիր Մերին ու բեր Ուսուսյանոց։ Լավ։ Հիմա լսեք ինչ եմ ասում։ Խելոք լուր նստում եք, չեք աղմկում, փոշի չեք բարձրացնում, հասկացա՞ք։ Այո։ Ես գնում եմ գաղտնի։